Հեղեղի վտան գարթիկում արագածի ստորոտի հալոցքաջրերն այս տարի էլ սպառնում են Բլբուլենց ձորի հատվածում խնդիրներ առաջացնել։ Երեք տեղացած անձրևնության հալոցքաջրերը թիխմով ու խոշոր քարերով են լցրել սելավատարները, որոշ տեղերում փոկել են պատնեշները, կամուրջների տակ խցանումներ են։ Ահա որ վիճակ էր։ Ջուրը կար, մարդ չեն կրադեմ նարն, ինչ կրանեն է։ Բերին ինչ տրակտեր էլ, բերին ինչ էլ սես երեցին, տանջվան մարդը գիշեր էլ, ժամ 12-ները էլ չեն կրադեմ նարն խով։ Թողին, լավ էս, մեկը բացվավ են, փակվավ, պանելները քշեց, փակեց ծախ, դեմն է, ծախ պանելները դեմն է, այդ մարդիկ ինչ կրային են է։ Ուժեղ էր, շատ ուժեղ էր, շատ ուժեղ, արդեն ելնում էր վեր, ստեղ էր բերա այս պետ անցներ, չոր անցալ տար էս տարում են ջարի միջով կերտար, ջուրը փակել էր ծախ, այս տարել նույնը սկսեց։ Ջուրը փոխել է հունն ու զորամասի տարածք լցվել, գիշերվանից մաքրման աշխատանքներ են իրականացվում։ Մաքրել ենք հիմնական այդ կամուրջների մոտ, որովհետև խցանումներ չլինի, սրանից 15 օր առաջ է, Մորովի ձորի մոտ ենք մաքրել, այնտեղ խնդիր չկա, այնտեղ ոչ կամուրջներ նոր կան, լերի մաքրած է։ Այնտեղ հիմնական այդ զորամասի մոդել ջուրը հունից դուրս է եկել եւ մտել է զորամասի, այդ արդեն կամուրջ շատ էր վարսած է։ Հիմա այլ աշխատանքներ կատարում են, հունը կբացեն։ Շիրակի մարզային փրկարարական վարչության պետի գլխավորությամբ 3.5 օր ուսումնասիրել ենք հեղատարները, մենք պատրաստ ենք, եթե տարանման անհրաժեշտություն լինի, մենք պատրաստ ենք տարանելու, մեր անձնակազմին բերված է պատրաստականության, անհրաժեշտության դեպքում աշխատանքները կկատարենք, մենք ամենօրյա դիտարկումներ եւ հսկողություն իրականացնում ենք, մեր վերադասի կողմից մեզ հանձնարարված է։ Արթիկի թիվ 4 հիմնական դպրոցից ընդամենը 2-3 քայլերավորությամբ է հեղեղատարն անցնում, աշակերտներին նախապատրաստել են հարկ եղած դեպքում, տարհանում կկազմակերպեն։ Մենք ունենք հոտք ու ելք, հնարավոր է անմիջապես տարանում անենք, եթե վտանգ լինի։ 2004-5 թվին եկան մաքրեցին այստեղ մեր ձորը, դրանց հետո էլ չի մաքրվել։ Կառավարությունը շուրջ 270 միլիոն դրամ էր հատկացրել արթիկի սելավատարների մաքրման համար։ Մրցույթը շահել է Բաղրամյան շին կազմակերպությունը, եղանակն անակնկալ մատուցեց, մաքրել չհասցրեցին։ Ցերեկը նորից ջուրը կավելանա, որովհետև տակացավ, եղանակը կհալվի։ Գիշերը պակասել էր մի քիչ սարելու պատճառը, բայց հիմնականում սարի տեղումներն են պատճառը, այնտեղ անձրև եկել, մեծ հոսք է առաջացել, այս վտանգը միշտ կա։ Կամուրջները իրանց բացվածները թույլ են տալիս այս ջրի քանակին, եթե ցերեկը ջերմաստիճանը բարձրանա կամ տեղումները եղնեն ջուրը բարձրանա, նորից վտանգ կառաջանա։ Այսի պատնեշի կեսն էր բարձրացել, հա շատ քարեր, այս քարերը չկար, այսօք լրիվ նոր են եկել այս քարերը, հետո արդեն եթե օրը ցրտեց արդեն կամացավ ջրի հոսքը։ Որդարատ անձրևի դեպքում հեղեղում նախուսափելի կլինի, սելավատարներում աղբի հսկայական կուտակումներ կան, հնարավոր աղետի դեմն առնելու համար անհրաժեշտ միջոցառումներ են ձեռնարկվում։ Նազել Ելբակյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։